Հարգելի պարոն քաղաքապետ, Երևանի ավագանու հարգելի անդամներ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության եւ գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ներկաներ, նախ ուզում եմ շնորհավորել Ռաչա Սարգսյանին, Երևանի քաղաքապետի բարձր պաշտոնում ընտրվելու համար. Ես ինքս ժամանակին եղել եմ Երևանի քաղաքապետի տեկնացու եւ ամբողջությամբ եմ պատկերացնում, թե ինչպիսի բարձր պատիվ է լինել մայրաքաղաք համայնքի ղեկավար։ Ուզում եմ հաջողություններ մաղթել քաղաքապետին եւ Երևանի ավագանուն այս կարևորագույն շրջանում նախանշված ծրագրերը իրագործելու համար։ Ուզում եմ շնորհավորել նաև Երևանի ավագանուն, որովհետև իմ համոզմունքը այն է, որ մեր օրակարգի կարևորագույն խնդիրներից մեկը պետական ինստիտուտների կայացումն է։ Եվ վերջին օրերին տեղի ունեցած իրադարձություններով Երևանի ավագանին հստակ քաղաքական կամք ցուցադրեց Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման նոր մոդելի կայացման ճանապարհին։ Ի վերջո եկեք արձանագրենք, որ այսօր արդեն Հայաստանի Հանրապետության 4000 եւ ավել բնակչություն ունեցող բոլոր համայնքներում տեղի են ունենում համամասնական ընտրություններ, ինչը ենթադրում է քաղաքի կառավարման, համայնքի կառավարման նոր մոդել, որը համապատասխան է նաև ըստ էության երկրի կառավարման մոդելին, եւ մենք պետք է արձանագրենք, որ այս նոր մոդելը այո իր արդյունավետությունը ցուցադրել է նաև Երևանի, նաև Գյումրիի, նաև Վանաձորի կառավարման առումով։ Եվ ուզում եմ արձանագրել, որ այն ծրագիրը, որը 2018 թվականից իրագործվում է Երևան քաղաքում, դա իմ քայլը Դաշինքի նախընտրական ծրագիրն է, որը պետք է ընդգծեմ, մեծավ մասամբ բխում է ելք Դաշինքի Երևանի ավագանու ընտրությունների 2017 թվականի ծրագրից եւ այն ուղությունները զարգացման, որ այսօր իրականացվում են Երևան քաղաքում,
ահա իրականացվել են քաղաքական որոշումների արդյունքում, որովհետև դեռ 2018 թվականին, երբ Երևանի ավագանու ընտրությունները էին տեղի ունենում հեղափոխությունից անմիջապես հետո, մեր կարևորագույն տեսլականը եւ արձանագրումը եղել է այն, որ ընտրություններից հետո պետք է իրականացվի այն նախընտրական ծրագիրը եւ այն նախընտրական ծրագրի հիմնադրույթները, որոնք դեռևս 2017 թվականին ելք դաշինքը դրել է Երևանի ընտրողների առաջ եւ ավելի քան 20% ձայն է ստացել։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ կառավարությունը այս ընթացքում էական եւ շոշափելի աջակցություն է ցույց տվել Երևանի քաղաքապետարանին։ 2018 թվականից ի վեր շուրջ 50 միլիարդ դրամի ֆինանսական տարբեր գործիքներով կառավարությունը հատկացումներ է արել Երևանի քաղաքապետարանին, շուրջ 50 միլիարդ դրամի։ Եվ ընդ որում ես ուզում եմ շատ կարևոր մի արձանագրում անել, ոչ այն պատճառով, որ Երևանի ավագանիում մեր քաղաքական թիմը ունեցել է մեծամասնություն, եթե ելք դաշինքն էլ հաշվենք, ավելի լայն մեծամասնություն, այլ որովհետև մենք կարևոր ենք համարել ինստիտուցիոնալ կայացում։ Ես մի փոքր շեղվելով թեմայից ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի կարևոր փաստի վրա։ Կարծում եմ մենք պետք է ուշադրություն դարձնենք այն իրողության վրա, որ վերջերս կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում այնտեղ, որտեղ գործող քաղաքապետերը մասնակցել են ընտրություններին, մեծ մասում գործող քաղաքապետերը հաղթել են։ Եվ սա ամենևին պատահական չէ, հարգելի գործընկերներ։ Դեռևս մի քանի տարի քաղաքական վերլուծաբանները եւ տեսաբանները ասում էին, որ կառավարությունը գործում է ինքը իր դեմ կամ քաղաքական մեծամասնությունը։ Ինչ նկատի ունեին։ Մենք ըստ էության 2018 թվականից ի վեր Երևանը, եթե Երևանն էլ ներառենք, շուրջ 350 միլիոն դոլարի ներարկումներ են կարել տեղական ինքնակառավարման մարմինների։ Եվ մենք ստեղծել ենք համակարգ, որը պարտադրաբար համայնքների ղեկավարներին դնում է ընտրողին հանդիման, քաղաքացուն հանդիման, ժողովրդին հանդիման։ Եվ մենք դա արել ենք երկու գործիքով։ Այսօր յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետության գիտի առաջինը, որ ընտրությունների արդյունքները Հայաստանի Հանրապետությունում չեն կեղծվում որևէ մակարդակի։ Երկրորդը, մենք սուբվենցիոն համակարգերի ներդրմամբ հստակ ուղերձ ենք հղել տեղական ինքնակառավարման մարմիններին, որ չի լինելու տեղական ինքնակառավարման մարմինների, այսինքն համայնքների զարգացմանը իրոք նպաստող մի ծրագիր, որը կառավարության կողմից կմերժի։ Եվ այդ սկզբունքը մենք պահել ենք, պահում ենք եւ պահելու ենք։ Երրորդը, համայնքների ավագանու նոր ընտրակարգ ամբողջ հանրապետության տարածքում ներդնելով, մենք համայնքների գործող ղեկավարներին ավելի մոտիկ ենք դարձրել ինստիտուցիոնալ ժողովրդին, որովհետեւ ավագանու անդամները, գիտեք, իրենք ըստ էության դա հանրային հասարակական գործունեության տեսակ է, որի նշանակությունը քաղաքացու եւ քաղաքապետի կապը ապահովելն է։ Եվ այդ կապի խզումը չի կարող բերել ավագանու ժողովրդի եւ համայնքի ղեկավարի խզումը ուղղակի ինստիտուցիոնալ առումով անհամատեղելի է։ Եվ ես այս ինստիտուցիոնալ կայացումը շատ կարեւոր եմ համարում, եւ մենք այո, պետք է շարունակենք պետական ինստիտուտների կայացման այս քաղաքականությունը,
որովհետև հենց ինստիտուտների կայացումն է, որ պիտի երաշխավորի Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մարմինների հետագա և բնականոն զարգացում։ Մենք շարունակելու ենք աջակցել համայնքներին, մենք շարունակելու ենք աջակցել Երևանին, Երևանի քաղաքապետարանին, քաղաքապետին, ավագանուն, իրականացնելու այն ծրագրերը, որ մենք միասին ձևակերպել ենք 2017-2018 թվականներին։ Հարգելի պարոն քաղաքապետ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, ավագանու հարգելի անդամներ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել քաղաքական սկզբունքայնության համար, որը շատ էական է արդի շրջանում տեղական ինքնակառավարման մարմինների եւ պետական ինստիտուտների կայացման ճանապարհին։ Շնորհակալություն։